İmsili aç geri tahtadan yığılmıştı. Tahtadan yığılmıştı. Yevmişdi anzübit. İma qorkinim. Çem toğunu tahtı. Qorat zübide bidi harlini demkin sirunik. İm gıdat siru aç keri vira tahtı bidi latelov gına o el het çıga. İm siru aç keri Tahtodan yığılmıştı. Yığılın latkan. Dıxuran yığıl. Latselen nünis gerp urağına yığıl yurnaydı. Geğeti kaçkeri. Latselen cahil oreri vira. O, dünçen berel oreri korad. İm siru açkere, amena sirun açkerine yığıl. Եղել են հերո, բայց ես տեսել եմ հոգուս աչքերով, տեսել եմ հոգուս աչքերով աչքերն այդ լացքան։ Եվ զգացել եմ լացը սիրատենչ, որ ինձ է սպասել։ Ու ես կրկել եմ լացքանիս սիրով, գիրկս եմ առել, ու լաց եմ եղել, որ մեղմ եմ նրա լացը իմ սիրով։ Իմ սիրո աչքերի լացն եմ վերցրել, ծողել եմ լույսով, որ էլ չթախցի, ու էլ չլացի աչքերն այդ սիրում, որ լաց են եղել միշտ լաց կանի պես, լացած օրերի լացն եմ ծածկում, լացն եմ ծածկում իմ ժպիտներով, որ լատ չլինի անցած օրերի դխրության վրա։ Երանելի է հենց այն սերը ճիշտ, որ լաց կլինի իրեն սիրո հետ։ Ցավը կգիսի, ու կհամոզի, որ ամեն մի ցավ, հոգս ու տառապանք փոքրամարմին են, անզոր ու անուշ։ Երբ կողքիդ ունես մի մեծ հզորուշ, որ կոչվում է սեր։ Իմ սիրո աչքերը ժպտում են արդեն։ Եվ ես ապրում եմ ժպիտը դեմքիս։ Որ էլ չտխրենք, ոչ ես, ոչ էլ իմ սիրո աչքերը այդ ջինջ ու անգին։ Իմ սիրո աչքերը այս աշխարի մեջ ամենասիրուն աչքերն են եղել, որտեղ տեսել եմ և սեր, և կուրցրած թախից ու շատ ցուրտ։ Բայց միևնույն է, այնտեղ գտել եմ ինձ առանց կեղծիկ, առանց կեղծելու սերն այդ հիրավի։ Իմ սիրո աչքերի մեջ ես ինձ եմ գտել, գտել եմ սիրող փայլուն աչքերի մաքուր ծովակում, և իմ նավակով նավարկել այնտեղ առանց հոգնելու։ Իմ սիրո աչքերը ուրիշ են եղել։ Եվ հիմա կարծես ժպտում եմ միայն հենց իմ աչքերի մեջ։ Աչքերիս մեջ մաքուր ամպից, ոնց ես կտել էի ու չեմ կորցնի։